Please fight, they put on it on. Und wir wissen, liegt Deutschland in uns. Որքան շատ են մարդիկ ժխտում զգացմունքայնությունը, այնքան ընդունելի է դառնում նրանց աստվածը, ում և զոհաբերվում է այդ զգացմունքայնությունը, կյանքը։ Լյուդվիգ Անդրեաս Ֆոյերբախ 1933 թվականին Գերմանիայում Ադոլֆ Հիտլերի գլխավորությամբ իշխանության եկած նացիոնալ սոցիալիստական ֆաշիստական կուսակցությունը, դառնալով 20-րդ դարի ամենաանմարդկային գաղափարների կրողը, շատերին մղեց դեպի երկրորդ աշխարհամարտը, կործանեց միլիոնավոր ճակատագրեր։ Հիտլերը քարոզում էր պատերազմ, ռասիզմ և կոտորած բոլոր այն ազգերի ու ժողովուրդների դեմ, ովքեր չէին ընդունում գերմանացիների մարդաբանական առավելությունները և հետևաբար գերիշխանությունը։ 1933-ից մինչև 1939 թվականը նրան հաջողվեց ձևավորել ուժեղ մարդունակ բանակ և ապա հրահրել երկրորդ համաշխարհային պատերազմը։ Եվ ինչպես բնորոշ է բռնապետերին, Հիտլերի ելույթները գերող էին, նրա հայացքները շատերին մղեցին իզեն, շատերն ուզեցան զենքով կերտել իրենց հաղթական ոդիսականը, շատերի զգացմունքայնությունը զոհաբերվեց կուրքին։ Արդյունքում դաժան պատերազմ, սով կոտորած գերություն։ Պատմության արյունոտ էջերում կան կերպարներ, որոնց մասին ժամանակը փորձել են լռել։ Նրանք միշտ մնացել են վարագույրի ետևում։ Այդ հերոսները կամ կերպարները ռազմագերիներն են։ Նրանց գոր բախտն է լինել մերժված յուրայինների և բնականաբար օտարների կողմից։ Բայց կենթանի հիշողությունը այլ բան է փաստում։ Համաձայն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության արխիվային տվյալների, 1944-ից մինչև 1950 թվականը Հայաստանի Խորհրդային Հանրապետության տարածքում է գտնվել 3-րդ Ռեյխի կողմից ԽՍՀՄ-ի դեմ պատերազմող ռազմագերիների թիվ 115 ճամբարը։ Ճամբարականների թիվը Հայաստանի տարածքում կազմել է շուրջ 20,000 մարդ, նրանցից ավելի քան 1,600-ը իրենց մահկանացուն այստեղ են կնքել։ Ուսումնասիրությունների արդյունքում պարզվեց, որ գերիների շարքերում եղել են գերմանացիներ, ավստրիացիներ, հունգարացիներ, ռումինացիներ, ուկրաինացիներ, լյուքսեմբուրգցիներ, մոլդովացիներ և անգամ 3 հայ։ Ռազմագերիների մեծ մասը Հայաստան է բերվել Բելորուսի, Կերչի և Ստալինգրադի կատաղի մարտերից հետո։ Հայ ռազմագերիներից Սևաստյանը աշխատել է Սևանում տեղակայված ճամբարում, Ոմն Ծառուկյանը Սպիտակում, իսկ մյուսը, որի անունը մեզ մնաց անհայտ, Կանաս գործարանում։ Այդ ամբողջ բանի գերիների մեջ մի հայ կար, ասկ անունը Ծառուկյան էր, անունը չեմ հիշում ճիշտ ասած, այսինքն չին քարծնեմ, այնքան որ Ծառուկյան գիտենք, Ծառուկյան ինք ասեմ, ինքը ռումինյայ հայ էր, ռումինացի էր։ Պարմը մեր ասում էր, հերս ես քան խանութներ ունի, բան ունի, ես խանութը մի աշխատեմ բան, ինն էլ բարձրագույնահարդ մարդ էր ընդեղի։ Կասինք ինչի է կռվում մեր դեմ, մեջը կային հայ էր կար, ռումինյացի, հայն էր, որ ասինք ինչի ես, դու հայ ես, ինչի ես կռվել, ասմա հայրիկս ուհարգել է ինձ, որ գիտլերը շատ հողտա, որ լավ ապրենք, հետո որ մարդամիս էր արդեն ձույնը հովտեղ էր մնում, ձույնը վեկալում էին, ուտում էին, ծառավ էին, քանի որ ես իմ քանի սուտկա եկել են, ասմա Բայեստանը որը լնեի, ձուն կուտեի, են ասմա շոկոլադ կուտեի, դե ասմենք հիմա որ կարվել ես, դե հիմա շիկոլադ կեր։ Այնուամենայնիվ պատերազմի դառը պտուղները ճաշակած ռազմագերիները հայտնվելով Հայաստանում բռնությունների և ատելության չեն արժանացել։ Հայկական հյուրընկալությունը չի զիջել գերմանական ճշտապահությանը։
Ովքեր էին այդ ճշտապահ մարդիկ, ինչ անցյալ են ունեցել, և ինչպես էին շարունակելու իրենց արդեն հայաստանյան բոդիսականը. Ահա նրանցից մի քանիսի անունները. Անուններ, ճակատագրեր. Բոզնակ Յակով, ծնվել է 1925 թվականին, Ուկրաինայի խորհրդային հանրապետության Գորնոստայևսկի շրջանի Մորյանսկ գյուղում, ազգությամբ գերմանացի. 1942 թվականի մարտի 12-ին տեղափոխվել է Գերմանիա, իսկ 1943 թվականի մարտ ամսին կամավոր ընդգրկվել է գերմանական բանակի շարքերում։ Մասնակցել է SS բանակի պատժիչ միջոցառումներին։ Ազատ արձակման մասին տեղեկություններ չկան։ Անունները շատ են, և յուրաքանչյուրը մի սրբատաշ քար, շենք, կամուրջ, կտավ։ Հայրենական մեծ պատերազմից հետո փոքրիկ Հայաստանը առավել քան այլ խորհրդային հանրապետություն աշխատուժի կարիք ուներ։ Այս առումով ռազմագերիները մեծ դեր են խաղացել, իբրև քաղաքություն, տնտեսությունը վերականգնելու գործը ստանձնած գերիներն աշխատել են Երևանում, Արարատում, Աբովյանում, Սևանում, Գյումրիում, Վանաձորում, Սպիտակում և էլի շատ վայրերում։ Համամիութենական նշանակություն ունեցող Սպիտակ քաղաքի շաքարի գործարանը 1950 թվականին շահագործման է անցնվել ռազմագերիների շնորհիվ, սակայն ավերիչ երկրաշարժը գործարանից բան չի թողել։ Գերիներն աշխատել են կլիմայական ոչ այնքան բարենպաստ պայմաններում, և նրանցից շատերը հենց այստեղ Սպիտակում գործարանի տարածքից ոչ հեռու կնքել են իրենց մահկանացում։ Գերեզմանոցում ստեղ թաղած են, ես մինչև 280-ը գիտեմ, դրանից առել չգիտեմ, այդքան համարյա մարդ մահացավ գերիներից։ Ընդեղ էլ որ մահանում էր, ասենք, մեզանից էլ զատի թաղման ժամանակ էլի մարդ անպայման հետը գալիս էր, որովհետև գերիներ են, դուս են գալի, կարող է փախչ էր բան, հետները գալիս էր հանգիստ, հովավորը մեր ու նորից հետ էր դառնում գալիս էր։ Ես չեմ տեսել, բայց ծնողներից եմ լսել, որ նենեցներին բերելու ժամանակ նրանք վագոնների մեջ շատ քաղցած են եղել, իրար չորս-չորս բռնած գարնան կողմ բերել են, տանիքից սև հաց են գցել ցեխերի մեջ ընկած, ասում են մենք տեսանք, որ ռեկալան ցեխոց հացը սկսին ուտել գերիները։ 72 թվին կայգեբեից եկան, որ վերականգնեին գերեզմանը, հետո տեսան, որ աներանելի դրություն է, որտեղ 10 մետրից ավել հող ալսված գերեզմանի վրա, շնորհական աղբ։ Հետո ասին մենք եթանք զեկուցենք Մոսկվա, որ տեղը շինարարություն այդում, չի լի նորոգել գերեզմանը։ Այդպես գերեզմանոցը, որ սարքեցին, նախքան սարքելը այս տերիտորիան սենց մնացել էր, գործարանը այդ իր մանը տերիտորիան որ վերցնում էր, իրանք են եկան այս տերիտորիան վերցեցին, նայեցին, տեսան խաչերը, որ իրոք գերեզմանոց տստեղա, մեր հնության պահպանության կոմիտեն էր Երևանի, եկան նայեցին, ասին, որ այս տերիտորիան պետք է սարքել։ Եվ մենք հինգ հոգի մեր գործանի բանվորներով իրար հետ ընկերներինք, եկանք միասին ստեղ ես խաչերի ֆունդամենտը, քարերը, ամեն բանը արել ենք։
Արարատ քաղաքում ռազմագերիները մեծ մասամբ աշխատել են քարի հանքերում եւ ցեմենտի գործարանի շինաշխատանքներին են մասնակցել։ Կառուցել են բարակներ։ Իսկ այստեղ Արարատի գերեզմանատանը թվով 12 ռազմագերի ավարտել են իրենց երկրային տարիները։ 60 տարի առաջ Արտիկ Տուփի հանքերից դուրս եկող մեքենաների համար գերիները կառուցել են այս ճանապարհը, որը փաստորեն անխափան ծառայում է մինչև հիմա։ Հանքերից ոչ շատ հեռու այստեղ հանգչում են երկրորդ համաշխարհայինի զոհերը, ռազմագերիներ, թվով 61 մարդ։ Հետազոտում բարեգործական հիմնադրամի նախագահ Գագիկ Թադևոսյանի խոսքերով, իր հոր Աղվան Թադևոսյանի ջանքերով 1988-ից ի վեր կապ է հաստատվել Գերմանիայի կառավարության և ռազմագերիների գերեզմանոցների պահպանման ժողովրդական միության հետ, որոնց օգնությամբ Հայաստանի ողջ տարածքում վերականգնվել են բոլոր այն գերեզմանոցները, ուր հանգչում են երկրորդ համաշխարհայինի զոհ դարձած ռազմագերիները։ Այս հուշակարն էլ, որը գտնվում է Երևանի գյուղակադեմիայի հարևանությամբ, նվիրված է հունգարացի ռազմագերիների հիշատակին։ Օտարը եկել և բարի հետք է թողել, անտեսելը վայրագություն է։ Ընդունվել եմ Պոլիտեխնիկ Երևանի Պոլիտեխնիկ ինստիտուտ 44 թվին և ավարտել եմ 49 թվին։ Այդ տարիներին եղել եմ արտադրական պրակտիկայի Սևան, Երևան, Կասկադի բոլոր հեկերը։ Եվ շատ հիշարժան է առանձնապես Սևանի հեկը, որտեղ մենք իջնում էինք 90 մետր ներքև գետնի տակ, այդտեղ աշխատում էին գերիներ, հիմնականում գերմանացիներ։ Իհարկե տարբեր տեղերից գերիներ կային, բայց հիմնականը այդ հեկում գերմանացիներ էին, տարբեր մասնագիտությունների, տարբեր շնորհներով, մի խոսքով բավականին այնպես ինձ շատ հրապուրում էր նրանց աշխատանքի ոճը, շատ կազմակերպված, շատ այնպես բարի խիղճ, և այդտեղ կային տարբեր մասնագիտությունների մարդիկ, և նույնիսկ նկարիչ, նրանց աշխատանքը հիմնականում ներքևից այդ կառույցի տարածքից հանվող գրունտն էր, նրանք վագոններով էտապային ձևով, ասենք, բարձրացնում էին մի որոշ բարձրության վրա, հետո այդտեղից էլ նորից վերև բարձրացնում էին վագոններով այդ ամբողջ ծավալը, գերիները այդ ձևով բարձրացրել են, դուրս են հանել էլի գետնի տակից։ Գերմանացի քրեատնձի պարկաստեղը այս թևիցս, այս շուերիցս Պետրովսկեն հատից է։ Քաշած խանեց, այդ փոսի մսից խանեց, խանեց, հելա կայն, ինչ կացի, տեսա չէ, այս ձեռս էլ նեմեցի ձեռնված կար, թատման էլ ձեռնված կար նեմեցական, հա, իս մեկը ընդիր, իս մեկը ձեռս լխտրով էր, տակը մնացեր էր, լխտրով էր, հա, սենց արի տեսա լավ եմ, ընենց ուրախաց, ասի լավ է, կետամ տունը, երեխեցիս կտենամ, նոր ինչ էլ լմելի։ Այ մենք իսկապես զարմանում ենք, մի նոր ենք մերոնց տեսնում, հա, ընենց ֆուտբոլիստ կար, այդ ֆուտբոլիստը ոտիցը տալիս էր գլխին, գլխիցը ոտին, տես գնար, ինչքան ասես կգնար, այդ էս մարդ էր, հանց, տրան եմ հիշեմ, այդ չեմ մոռանամ, որովհետև ֆուտբոլի հաղամ ես էլ իրա հետ, հա, հիշում եմ դրա համար էլի, անուններ շատ կային, մոռացել եմ ճիշտ ասած, գնդակը, դու ինչ ասեմ, բրեզենդից ինձ սարքեմ, այդ կամերը, բրեզենդից, դե ուրիշ ինձ մատերիալ չկար, բրեզենդը լիքն էր, բրեզենդից սարքեմ, դե կամերը ստեղ մեզ մոտ կար, բայց ավալոշ կա չէր չարվում,
Էտել մինը որ շինը մին է, որ մեջին կպչեր չէ, այնա հերես մերեսը կպոկեր։ Մեր ժողովրդու վերաբերմունքը նրանց նկատմամբ շատ լավ էր։ Նույնիսկ մեղքին կան էլի պլենը ասմեն, բան ասող ասկալի բան, հացին տալի բան, այ դե պլեն են, ճակնդեղը որ բերում ին շաքարի գործարան չէ, ժողովրդը այդ պլենները ուզմին, հասկացնեմին էլի, վերի գրուշիկները կցեմին, բան ճակնդեղը տան մին իրանք, դե ճակնդեղը մենք էլ համարյա օգտագործում ենք շատ դեպքերում, տանում են իրանց համար սնունդ էր, հետո մի բան ասեմ, դրանք, որտեղ մի օսկոր տեսնեն, չէ, այդ օսկորը վերին ունեմ, վերևնում տնեմ ջեբը, ասում են չի մարես տնում, այդ օսկորն ինչ ստանում, ասում այս օսկորը չարթում ենք, շրը մանրացնեմ, ուտում ենք, թե ինչի համար, սա ասմա օսկորային մասերը մեր ինչ-որ պետք է ամուր պահի, բանանի։ Որտեղ էին այդ օտար մարդիկ, մարդիկ, որ չէին քանդում, կառուցում էին։ Գծանկարի հեղինակի ստորագրությունն անընթերնելի էր, ինչպես նրա ապագան, կյանքը գերությունից հետո ապրած տարիները։ Նկարիչը լավ նկար էր անում այդ մարդը, ամիանունը ես դրա չեմ հիշեմ, շատ ինա նկար է, ով էլ ուզեր կնկար էր այն մարդը, չեր բանանում, որովհետև նրա համար վրաս նկարը մեր, ուժեղ նկարիչ էր, ոնց որ ինչ առաջի դասարանի այդ ջիրքը վերցնես կարդաց։ Խորհրդային տարիների խորհրդավոր մշուշը լրիվ չի ցրվել առ այսօր, իսկ ցրված կողմը մեզ այսպես ներկայացավ։ Աշխատելով ֆոնդերում պատահական հայտնաբերեցի մի նկար, տեսարաններ, բնանկար է, Սևանը պատկերված, որի հեղինակն է գերմանացի, Կարլ Մյուլեր։ Ես հետո պարզեցի, որ նա եղել է մեզ մոտ գերի Սևանի տարածքում, 48 թվականին, քանի որ նկարը այստեղ գրված է 1948-ին, և ինքը եղել է այդ ժամանակ Հայաստանի տարածքում, Սևանի այս բնանկարը, որը պատկերված է հենց այստեղ, և եղել է գերի մեզ մոտ։ Պիտի ասեմ, որ հենց այդ կտավը ինչով է հետաքրքիր, իրոք զգում ես, որ դա շատ պրոֆեսիոնալ, ես ասում եմ որպես արվեստաբան, պրոֆեսիոնալ արված գործ է, գույների համադրությունը, այստեղ կոմպոզիցիայի այսպիսի տեղադրումը, այսինքն և արել է սիրով, չլինելով հայ, լինելով գերմանացի, նա սիրով այստեղ նկարել է, ստեղծել է այն մի փոքրիկ անկյունը, մեզ համար շատ հարազատ, Սևանի այդ ջահերի կղզի է կոչվում, և շատ հետաքրքիր է այդ առումով մեզ համար առավել ևս։ Իհարկե շատ հետաքրքիր կլիներ նաև գտնել այդ հեղինակի իրոք բուն ակունքները, իմանանք նկարիչը եղել է, մարդը փաստ է, որ եղել է, ստեղծել է, ստեղծագործել է, և որոշ աղբյուրներից ես կարողացել եմ ճշտել, որ նա բավականին մեծ սեփական ունի նաև սալոն պատկերասրահ, որտեղ գտնվում են իր նկարները։ Կուզենայի այդ ճշտությունը նաև պարզեինք, իրոք կա այդ նկարիչը, և եթե կար կամ իր որևիցե մեկը մնացել է, հրավիրենք մեզ մոտ։ Նաև այս գեղեցիկ տուրքը նաև մատուցենք իրեն, որ նա եթե կենթանի է, որտեղ իմ տվյալներով նա 16 թվի ծնունդ պիտի լինի։ Այսքան ցավոք սրտի, իմ ինֆորմացիան շատ չի, ինչպես տեսնում եք, հատկապես եթե որևիցե մեկը ինչ-որ մի լուր ունի այդ հեղինակի մասին կամ այդ գործի մասին կամ որտեղ ինչ ուր է գնացել 48 թվից հետո, ինձ թվում է, որ լավ կլիներ արձագանգեին, և կարողանայինք համատեղ այդ հարցում մենք իրար օգտակար լինել, որտեղ դա շատ մեծ և գերմանացիների համար, և հայ ազգի համար մեծ ազգանվեր գործ կլինի։
Ռազմագերիների շարքերում կային մարդիկ, ում աշխարը հետո պետք է ճանաչեր։ Ավստրացի Կոնրադ Լորենցը եղել է աշխարհահռչակ կենսաբան, Քյոնիգսբերգի համալսարանի փիլիսոփայության պրոֆեսոր, համարվում է էթոլոգիայի հիմնադիր։ Էթոլոգիան գիտություն է կենդանական և մարդկային կյանքի ինքնակառավարման մեխանիզմերի մասին։ Արարատյան դաշտավայրի հրաշք բնությունը, կենդանական աշխարհը Լորենցին անտարբեր չեն թողնում։ Նա ամեն օր շփվում էր սրբազան լեռան հետ, և այդ լուրջ շփումը հանգեցնում է նրան այն մտքին, թե որպեսզի մարդ կարողանա տեսնել Արարատը, ինքն էլ պետք է Արարատ լինի։ Լորենցի ջերմ վերաբերմունքը հայերի նկատմամբ չի վրիպում երիտասարդ Արմեն անունով սպայի աչքից, և նա օգնում է Լորենցին հնարավորություն տալով, որ վերջինս ցեմենտի պարկերի վրա գիշերները գրառումներ կատարի։ 1973 թվականին Լորենցը արժանանում է Նոբելյան մրցանակի։ Հիմնալի աշխատանքներ էին կատարում, և երեխաները երբեմն նրանցից խնդրում էին այդ խաղալիքները ինչ-որ մի բանով փոխարինելով։ Նրանք խաղալիքներ են պատրաստում, բերում փոխանակում էին երևի փողի հացի հետ։ Մենք ստանում էինք ուրեմն հացի նոր մագողիչը ուներ, 2 կիլոգրամ, մի քանի 100 գրամ պես ուրեմն հացի, մուխանկա 2 կիլո պես, այդ մուխանկան բերում էի, անպայման նրան մի փոքրիկ ուրեմն կտոր կար, այն ժամանակ ասում էին կարմուշկա, այդ կարմուշկան ըստ երևույթին իմ ավտի լիներ, որտեղ ես էի գնում ստանում, ես էի հետ կանգնում, ես էի բերում բանիվում, ես բնականաբար պետք ես ուտեի, բայց ես չէի ուտում, և դա տանում էի ուրեմն այդ վիրավորներից մեկ վիրավորված այդ տղային էի մանգալիս, մարդուն էի մանգալիս, չէ կարող ենք գտնել, բայց եմ մյուսն էի տալիս, որը որ լացեր լինում։ Շանակցին չում էր, թե ավինները ինչ էին, ինչ չէին, ոնց էին։ Հիմնականում մենաց հետ առնչվածության, որ ես ասեմ, այդ առնչվածությունը բարեկցանքի մեջ էր, հետո ամենակարևոր հանգամանքը, որ ես ունեի քեռի, որը որ գնացել էր պատերազմ և չէր վերադարձել, նույնիսկ նրա սև թուղթը չէր եկել, այսինքն մահվան թուղթը չէր եկել, և ես ընդհանրապես մտածում էի, որ նա անհետ կորել է, ես տենց էլ ասում էի, որ անհետ կորել է, ես մտածում էի, որ քանի որ ինքը տեսանտնիկ էր, հնարավոր է, որ կամ զոհվել է, կամ ընկել է գերի։ Եթե հանկարծ ընկած են դեր գերի, ես մտածում էի, ինտեղ մի երեխաներից մեկը պետք լիներ, որ նրան վերանվրվել նույնպես բարյացկան և իմոցիոնալ ձևով, ես կարեկցաբար վերաբերվում, ոնց որ ես էի վերաբերվում նրանց հետ։ Հաց և խաղալիք, կյանք և խաղաղություն։ Նա, ով չի ուզում լինել երջանիկ, չի հասկանա դժբախտներին, նա անգութ է դժբախտների հանդեպ։ Լուդվիգ Անդրեաս Ոյերբախ։